ԱՄՆ-ի շուկաներում նկատվել է աշխուժություն, իսկ գործազրկության մակարդակը գրանցել որոշանքում։ Գործազրկությունն անցյալ ամսվա տվյալներով այստեղ կազմում է 7.7%, ինչն անցած 4 տարիների ընթացքում ամենացածր ցուցանիշն է։ Մեկ ամսվա ընթացքում աշխատանք է ստացել ավելի քան 146,000 մարդ, ինչը նկատելիորեն բարձր է նախնական կանխատեսումներից։ Որոշ կարծիքների համաձայն գործազրկության ցուցանիշն անկում է ապրում նաև այն պատճառով, որ ավելի մեծաթիվ մարդիկ են հրաժարվում աշխատանք որոնելու ջանքերից, չէ՞ որ երբ աշխատանքի որոնման գրասենյակներում դիմումների թիվը նվազում է, ցույց է տալիս գործազրկության թվի անկում։ Պաշտոնական աղբյուրների համաձայն ԱՄՆ-ի տնտեսությունը զարգանում է, սակայն շատ դանդաղ, և գործատերերն էլ ավելի զգուշավորություն են ցուցաբերում մարդկանց աշխատանքի վերցնելու հարցում։ Մերժում է ստացել Գվատեմալայում քաղաքական ապաստան ստանալու խնդրանքով ԱՄՆ-ի համակարգչային ծրագրերի հայտնի մասնագետ և հեղինակ Ջոն Մակ-Քաֆեի դիմումը, և Բելիզի ոստիկանությունը սպասում է, որ նա շուտով կարտակցվի այստեղ վերջինիս ամերիկացի հարևանի սպանության հարցով հարցաքննության ենթարկվելու համար։ Մակ-Քաֆեին 5-7 գիշերը հետ են ուղարկել կալանատուն, մինչ այդ նրան տեղափոխել էին հիվանդանոց, ստրեսի և արյան բարձր ճնշման դեմ բուժում տրամադրելու նպատակով, հերկվել են սրտի կաթվածի մասին նախնական եզրակացությունները։ Գվատեմալայում Մակ-Քաֆեին ձերբակալել էին այստեղ անօրինական եղանակով մուտք գործելու պատճառով և մեղադրում են հարցաքննությունից խույս տալու համար։ Մակ-Քաֆեին ասում է, թե իր կյանքին վտանգ է սպառնում, եթե վերադառնա Բելիզ, քանի որ այս ամենը, ասում է նա, կապված է պետական կոռուպցիայի հետ։ Ուրբաթորն առավոտյան հայտնաբերել են 46-ամյա այն կնոջը, որը Կալիֆոռնիայի լեռներում ձների տակ էր մնացել ուղիղ մեկ շաբաթ առաջ։ Փոլ Ալենը և նրա ընկերը իրենց ջիպով ձների մեջ էին մնացել Սիերա Նևադայի լեռներում, որտեղ չի եղել բջջային հեռախոսի որևէ ազդանշան։ Ընկերը, Քլիֆթոնը, նրան թողել է ավտոմեքենայում և դուրս եկել օգնություն գտնելու համար։ Փոլան սովը հաղթահարել է ձյան հետ ավտոմեքենայում եղած լոլիկներ ուտելով, երբ ընտանիքի գրեթե բոլոր անդամներն արդեն կորցրել էին նրան ողջ գտնելու հույսերը և պատրաստվել էին նրա 11-ամյա զույգ տղաներին հայտնել մոր մահվան մասին։ Հույսը չկորցրած եղբոր ջանքերն են ավարտվել հաջողությամբ, որը քրոջը գտել է ծառի մի փչակի մեջ վերմակով կուչ եկած, սակայն ուրախ լուրին հաջորդել է տխուրը։ Փոլային ողջ հայտնաբերելուց քիչ անց գտել են նրա ընկերոջ անշնչացած մարմինը։